Այս մարդկանց ձեռագիրը նույնն է, սրանք ընդամենը մեր հասարակությանը մոլորեցնում են իրար վրա ցեխ շպրտելով, խոսքը գործողների ու նախկինների մասին է, այսինքն իրենք զբաղված են իրար հոշոտելով, իրար ոչնչացնելով, մենք պետք է կարողանանք մի շատ կարևոր քաղաքական ծրագիր իրականացնենք ձեզ հետ միասին։ Նիկոլին իր նախկինների հետ թողնել անցյալում եւ ներկայում ու շարժվել առաջ պետություն ու հայրենիք ունենալու համար։ Իրենց հղելով ընդամենը մեկ կոնկրետ ուղերձ. հայ ժողովուրդը ձեր գերին չէ, հայ ժողովուրդը դուրս է գալու ձեր պատանդառությունից, ձևավորելու է որակապես նոր իշխանություն, նոր քաղաքական վերնախավ, հասարակության հետ ազնիվ է լինելու, չի խաբելու հասարակությանը, պոպուլիզմով չի զբաղվելու, ստեղծելու է նախադրյալներ իրական խաղաղության հասնելու, Ադրբեջանի հետ արժանապատիվ բանակցություններ վարելու միջոցով փորձելու է հասնել տևական փոխադարձ շահերի հաշվառմամբ խաղաղության հաստատման, իսկ եթե Ադրբեջանը փորձ կանի ամեն գնով ստորացնել Հայաստանի Հանրապետությանն ու ոտնձգություններ իրականացնել Հայաստանի պետականության ուղղությամբ, ապա Հայաստանի հաջորդ իշխանությունը ոչ թե սողեսող է հանդես գալու Ադրբեջանի առջև, այլ ամեն ինչ անելու է արդյունավետ պաշտպանական համակարգ ձևավորելու, խախտված ռազմաքաղաքական բալանսը հավասարակշռելու, իսկ հարկ եղած դեպքում պատժիչ գործողություններ իրականացնելու Հայաստանի Հանրապետության դեմ որևէ ոտնձգության դրսևորման պարագայում։